Ողջույն, անդրադարձի հյուրն այսօր դերասան Սերգեյ Դանելյանն է, բարև ձեզ, պարոն Դանելյան։ Պարոն Դանելյան, դուք ծանուցեցիք Facebook-ով, որ գործ տվեցինք եւ սկսվեց գործ տվեցիք ընդեմ գազելի վարորդի եւ ծանուցեցիք, որ սկսվեց հայկական մեծ բոլոլա։ Այդ բոլոլան ձեր գործ տալուց հետո սկսվեց, թե առաջ եւ թե նկատի ունեք ներկայացումը, ապա ներկայացումը սկսվել է դեր առաջ բոլոլա ներկայացումս։ Իսկ համահայկական բոլոլան սկսվել է գազելներից, մենք դա գիտենք։ Եվ այո, ես եւ Արտյոմ Կարապետյանը, ավելի շուտ Արտյոմ Կարապետյանի վրա էր հարսակումը գործել գազելի վարորդը, եւ մենք դա դիմեց ոստիկանությունը, սուղակի կողքից օգնեցի եւ ասացի, որ այսօրվանից գործ ենք տալու միշտ որպես գործտվողներ, եթե դա այդպես կարելի է ձևակերպել։ Այո, ես ուզում եմ, որ մենք ապրենք օրենքի երկրում, դա բան բան չի։ Հիմա եթե դա գործ տալ, ապա այո, ես գործտվող եմ։ Այսինքն դա քաղաքական մշակութային հոգեբանական ինչ որ պերֆորմանս չէր, դա պարզ գործ տալ էր։ Դա պարզ գործ տալ էր, այո, ամենավատ էսպես ստոր ձևով էր, ես կասեի, ասենք, տեսնում ես, որ կա անարդարություն, կա գողական բարքերի ինչ-որ այդպես դրսևորում եւ այլն, որ ուժով, զորով, ջունգլիների օրենքով լուծվող մի հարց, եւ դիմում ես ոստիկանությանը, որտեղ ոստիկանությունը ապրում է քո հարկերով, ճիշտ առանձնապես ստացածները մի բան չի, դետել ասեմ, եւ իրենց ընկամ աշխատանքի չափ չեն բարձրացրվում, բայց դե դա արդեն իմ գործ իմ գործը գործ տալն է, տալիս եմ։ Գնացել եք ոստիկանություն, հանդիպել եք, առերեսվել եք, հարցակ բացատրություն եք տվել։ Բացատրությունը տվել Արտյոմ Կարապետյանը, ես նայել եմ, ասում եմ, բանա ոչխարը բռնել արևազը, մորթել է սիմպտոմով։ Այո։ Եվ չեք ափսոսում, որ մի շարքային պարս հասարակ մարդ գազելի վարորդ կարող է։ Գիտեք ինչ, բոլոր հանցագործները մի շարքային պարս հասարակ մարդիկ են։ Գիտեք, ես մի հատ մի օրնաչափություն գիտեմ։ Երբ որ ասենք մարդուն չես պատժում եւ նա իրեն սկզբից թույլ է տալի թքել գետին, հետո թքել երեսիդ արդեն, իսկ հետո հոգուտ մեջ։ Ա եթե սկզբից գետին թքելու համար մի հատ լավ դու գանեիր, նա երեսիդ չէր թքի եւ բնականաբար հոգուտ մեջ էլ չէր թքի։ Մի պարզ մարդ պետք է պատժվեր եւ պատժվեց։ Դուք նաեւ ասել եք, որ դա լավ օրինակ դաս կլինի, որպեսզի բոլոր վարորդները հավաքեն իրենց մոտից դանակները, միտաները, դուբինկաները եւ տանեն տան իրենց գծատերերին համապատասխան օգտագործման համար։ Կար ինչ որ այո, ոստիկանությունը հետո արեց, ես տեսել եմ համացանցով, որ ոստիկանությունը շատ շուտ արձագանքեց եւ արեց համապատասխան միջոցառումներ եւ շատ ու շատ գազելների վարորդների նստարանների տակից հանեց այդ համապատասխան գործիքները, թե հետո տվել է գրծատերերին, գծատերերը դա արել են ինչ-որ մի բան դրանց հետ, ես չգիտեմ ինչն ասած, բայց այն, որ արձագանքը եղավ, ես ընկերներս եւ կարծում եմ յուրաքանչյուր նորմալ քաղաքացի շատ ասենք գոհ է դրանից, որովհետեւ վերջապես մենք երկիր ենք, թե ջունգլի ենք, չեմ հասկանում, ասենք ոնց կարելի է տենց իրենց պահել։ Դա աշխատում են 16-ից 17 ժամ ներվային դա ուրիշ խնդիր է, դա ուրիշ խնդիր է։ Ես էլ եմ աշխատում շատ եւ շատ քիչ եմ վարձատրվում, հա, դա ուրիշ խնդիր է։ Ես եմ կարծում, որ դուք միլիոնատեր եք, բայց հիմա եթե ասենք դուք ֆոտո դնեք սեղանին եւ ասեք ես քիչ եմ վարձատրվում, դրան բայց ֆոտոս դնում սեղան, դա կապ չունի մեկը մյուսի հետ, դուք նորմալ մարդ եք, դուք այդպես չեք վարվում։ Իսկ այն որ քիչ եք վարձատրվում, խնդրեմ պրոդյուսերին կարող եք դիմել, որ դու քիչ եք վարձատրվում, ես մեղ չունեմ դրա համար։ Շատ լավ, պարոն Դանելյան, քանի օր առաջ ազգային ժողովում այսպես շատ հրատապ ռեժիմով քննարկվում էր քրեական ենթամշակույթի դեմ օրենքի փոփոխությունները, ակտիվ էին շատ ԲՀԿ-ական պատգամավորները, Գյումրուց պատգամավոր Վարդան Ղուկասյանը,
դուք կարծեմ ասել եք, ուզում է Վարդանի կլինի, Էղնի ուզում է Ընկեր Մարգոն, մեզ համար միևնույն է, ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ ես ընդհանրապես դառնում եմ, ոնց ԲՀԿ-ն կարող էր հայտնվել բանում, ազգային ժողովում։ Դա, ասենք, մի մարդու կուսակցություն է, որը որ քրեական մշակույթի կարկառուն, ասենք, բաներից է, ներկայացուցիչներից է, հա։ Եվ բնականաբար այնտեղ նաև կան մարդիկ, որոնք որ հենց այդ մշակույթի կրողն են։ Եվ բնականաբար կան նաև նորմալ մարդիկ, ովքեր որ հայրեն այդ կուսակցությանը, որովհետև սա պարլամենտական երկիր է, եւ այսպես պատգամավոր դառնալու համար պետք է ինչ-որ միտեղ մտնես։ Ու հիմա դա ընդ է, տենց են դուրս եկել, հա, դա է։ Կատվում եք ինչ-որ մարմնի մասեր։ Ոչ, ես քաղաքականություն։ Վիրտուալ տարածք։ Վիրտուալ տարածք, այո։ Պարոն Դանելյան, նույն Վարդան Ղուկասյանը լրագրողներին բացատրում էր, որ օրենքով գողերը շատ կարգին խելոք իմաստուն մարդիկ են, նաև պապ թագավորի վերաբերյալ բացատրություններին զուգահեռ։ Ու այդ պոլեմիկայի մեջ կարծեմ վարչապետ Նիկոլ Փաշինյանն էր ներգրավել։ Ես ճիշտ ասած այդպես լսել եմ, ուղղակի կոնկրետ չեմ տեսել, բայց դե հենց հոսքը այդ մայք մարդիկ ապրում են հենց այդ արժեքներով, որ լավ տղեն դա ուժեղ տղեն է, որ այսինքն ուժեղ տղեն այն, որ կարող է լավ գրուտի դնի, հա, կոպիտ ասած։ Լավ տղեն այն է, ով կարա վզին դնի ինչ-որ մեկի, որ ասենք գրև բերեն բան եւ այլն։ Ասենք դա այդ մշակույթն է, որի մեջ մենք ապրել ենք սովետական միությունից մինչեւ այսօր, դա նորմալ է, որ այդպիսի մարդիկ կան։ Եվ նորմալ է, որ այդպիսի մարդիկ պիտի լինեն։ Իհարկե, ոնց կարելի է հասարակություն լինի առանց գողերի, գողականների։ Դա պիտի լինի, բայց դա պետք է լինի իր տեղում, դա չի կարա լինի պետության մեջ։ Պարոն Դանելյան, իսկ ձեր կարծիքով կա երկրում սեռական օրակարգ ազգային ժողովի քաղաքական ամբիոնից մոտ ամեն քառորդյա 4 օր շարունակ քննարկվում էր այդ սեռական գենդերային հարցերը։ Դա ես այդ օրակարգը չունեմ, ես չգիտեմ չեք, իրենց հարցրեք։ Մտահոգ քիչ է անհանգստացնում։ Բացարձակ չի անհանգստացնում դա։ Իրենց է անհանգստացնում եւ ամբողջ օրը դրանով են զբաղված, քննարկում։ Ես չեմ նայում ազգային, ճիշտ ասած չեմ նայում ազգային ժողովի քննարկումները, քննարկում են թե ոչ, այլ երևի քննարկում են, որովհետեւ երևի այդպիսի օրակարգ կա, ես չգիտեմ։ Ես չեմ զգում դրա անհրաժեշտությունը, որ դա պետք է քննարկել ընդհանրապես, դա վերաբերում է մարդու անձնական ինտիմ կյանքին, եւ ես չեմ, ես երբեք անգամ ես լկտիս, ասում եմ, ձեր խոնարհարան, երբեք չեմ ասել ում եմ, ոնց եմ անում, հա, դրա համար ասենք դա աբսուրդ է ինձ համար լրիվ։ Պարոն Դանելյան, դուք հայտարարեցիք, որ ՀՖՖ նախագահ չեք ուզում, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ չեք ուզում դառնալ, բայց ԲԴԽ-ը ուզում եք։ Ինչու՞։ Ես իմ դե ֆուտբոլ շատ բան այլի մեր մոտ, ասենք։ Հենց որ մտես քելու են երեցից սենց թանես, որտեղ վատ են խաղալու, իսկ ԲԴԽ-ը գոնե դա ԲԴԽ-ը, լավ ԲԴԽ-ը։ Իսկ դե կարծես մեկ առանձին տարբերությունը ուզում եմ սխալվում եք, դա ուղղակի կատակ է։ 9-1 պարտությունը, դուք ֆուտբոլ ասել եք, ցավալի տարակ, այդ հիշում եք այդ երկը։ Չեմ հիշում։ Ջամայկա, Արգենտինա 5-0։ Թե Կակաբոլկա։ Կակաբոլ, հա։ Չէ, ես ֆուտբոլ ասել չեմ։ Ժամանակին գնում էի ստադիոն շատ բաղուց, որ Արարատը խաղում էր 80-ականներին հայոյանքներ սորելու համար։ Չնայած հետո ասենք ին ֆուտբոլ, ֆուտբոլային այդ ֆուտբոլասերությունը բրծավ։ Մանավանդ ես համարում, որ Հայաստանում ֆուտբոլի մասին այսօր խոսել անիմաստ է, որև շատ ու շատ այլ հրատապ խնդիրներ կա։ Նաև ունենք շատ ու շատ կար սպորտսմեններ, որոնց մեջ պետք է ներդրումներ արվի, որովոր կարող են ավելի դիվիդենդներ բերել երկրին, բայց դա իրանց գործն է, թողած են սոբան չէ։ Պարոն Դանելյան, մեր հասարակության մեջ քսենոֆոբիայի դրսևորումներ տեսնում եք, վերջերս երբ հնդիկները հայկական բար սրճարաններից մեկում ծեծ կրտուք էր տեղի ունեցել, նաև կրակոցներ եւ նաև տնորեն այսպես զարմացած պատմել, որ հնդիկները շատ լավ, շատ վարժ հայրենով հայհոյում էին
Երևանյան բառապաշարով Facebook-ը ամբողջովին ողողված էր, այդպեսի վտարել է պետք հնդիկներին եւ այլն, չնայած ազգովի դիտում են հնդկական սերիալներ։ Գիտեք ինչ, եթե այդպես վերաբերվենք բոլոր այն փոքրամասն, ապա հայերին պետք է բոլոր երկրներից վտարեն։ Նաև Հնդկաստանից, որտեղ եթե չեմ սխալվում, մոտ 600 տարվա համայնք կա, հա։ Դա ξενոֆոբիայի այդ ինչ որ ասացիք, դրսևորում չի, դա տգիտություն է ուղղակի։ Այդ դու ինչ որ դուք ասում եք, դա լուրջ գաղափարախոսություն է, հա, ասենք չի։ Ֆաշիզմ, ξενոֆոբիա, էսիմի ինչ, հա, նացիոնալիզմ, չէ, դա ուղղակի տգիտություն է, մարդը ասենք ապուշ է եւ իր գույնից տարբերվող մարդ հա տեսնում եւ ագրեսիա է դրսևորում, դա նույնն է, որ ասենք կապիկը օծա տեսնու վատը ազգում իրան, ոստե կապիկիցա վատը, բայց երկուսն էլ անասուն, միշտ տարբերություն։ Դա է, ասենք, եւ ես ասենք չեմ համարում, որ բոլոր հնդիկներին պիտի դա վտարեն։ Պետք է վտարեն հանցագործներին, այո, ինչպես եւ հայերին լավ կներ տանային, դից վտարեն։ Եթե հանցագործ են։ Եվ բառու մորու մեջ կռիվանում, հետո։ Պարոն Դանելյան, դուք վերելակից օգտվում եք։ Հա, այն օր օգտվեցինք։ Մահվան վերելակներից ինչ վիճակում են, շատ եք այցելում շենքեր։ Շատ չեմ այցելում, բայց այն վերելակներից օր օգտվում եմ, իհարկե բարվոք վիճակում չեն, ես վերջերս էլ լսեցի, որ ինչու մի քանի վերելակ փոխել են, ուրախացա։ Լավ է, մի քանի։ 20 վերելակ ամենավատը։ 20 կյանք կփրկենք արդեն, էլի վատ չի, ասենք։ Տարեկան 20 վերելակ, գոնե մի 50 տարում երևի բոլոր վերելակները կփոխել եմ վերելակների վերանորոգված թվից։ Նո մարդ կա, որ գոհ է վերելակների նորոգված թվից։ Իհարկե չէ, տեմպից։ Տեմպից։ Հա, իհարկե դժգոհ եմ որպես քաղաքացի, եւ բայց չգիտեմ ինչ անեմ, ես քաղաքապետ չեմ։ Քաղաքապետի հետ կապված քաղաքային իշխանությունները համառորեն չէին խոստովանում այդ կամազների վերաբերյալ, որ նվեր են տրվել, ուրեմն մասնավորապես Սամվել Ալեքսանյանի կողմից եւ այլ ընկերություններից, այսօր ստիպված եղան բացահայտել։ Ինչ կարող եք ասել, արդյոք տարօրինակ չի, որ մեր իշխանությունները հենց այդ բարերարը նորից սկսել են նվերներ անել իշխող կուսակցության, իշխող դեմքերին։ Տարօրինակ չի, շատ նորմալ process է, բոլոր հարուստ մարդիկ պետք է նվերներ անեն մեզ, քաղաքին, որովհետև իրենք ապրում են մեր հաշվին, նախ մեր հաշվին հարստացես, սկսենք նրանից ժամանակին, հարկերը չվճարելով, իրար սպանելով, տարբեր ապօրինություններ անելով, որովհետև միլիոն աշխատել մի անգամ հնարավոր չէ, դուք ինձ ասել եք, գիտեք։ Հետո սկսել նորմալ աշխատել, բան չկա։ Բնականաբար պիտի այդ փողը ինչ-որ բիզը վերադարձի, բայց տարօրինակ է, որ դա ասենք չի ասվում, ոնց որ ասենք այդ ինչ մի տես մի գաղտնիք էր, որ ասեք, որ հա այս մարդն անվիրե լավ արե։ Չէ, բնականաբար դրանից կարաչ կծակեր երկրորդ հարցը, ինչու է նվիրել, այդտեղից կոռուպցիայի հոտ։ Ոչ մի կոռուպցիա հոտ չկա, 10 հատ կամազան նվիրե, Սամվել ջան 10 հատ էս նվիրե, 10 հատ նվիրե, թուղթը կա, կայնա 10 հատ կամազ նվիրի, վերջ։ Խոսքը դրա մասինն է, որ մենք համասարակություն ու համիշխանություն հողմահացների հետ կռիվ անում ինչ ունեն։ Նվիրելա, ասան նվիրելա, ի՞նչ, դե ի՞նչ պատմանա ու նվիրելա, չեմ։ Ասենք եթե Սամվել Ալեքսանյանը չնվիրեր, արտասահմանից մի հատ ճապոնացի նվիրեր, այդ նորմալ է, էսի աննորմալ է։ Թե որ նվիրելա, ուրեմն պիտի բանանի։ Դե նախկինում ինքը նվիրելա որոշակի բաների դիմաց, որտեղ Ավտոնյան լավ աչքով նայն, իսկ հիմա ինչի համար է նվիրում։ Արդյոք այդ մարդը մազոխիստ է։ Մազոխիստ չի։ Ուղղակի ասել են պիտի նվիրես, ու նվիրելա։ Երևի կամ միգուցե ուզելա նվիրել, այսինքն իրան հարցրեք։ Իսկ էլ։ Առաջ ոնց էր, առաջ ասում էին նվիրի, նվիրում էր, քաշում էին քթեր այդ նվիրածը։ Կամ ասենք են 3 ավտոբուսից 2-ը մցնում էին, էլի այն համապատասխան տղերը, որ ասում եք, բան դենց են, ուշում գազելի վարորդները։ Հա, մնացածը գցում են մեզ։ Հիմա ես համոզված եմ, ասենք, ճիշտ եթե 10 հատ նվիրելա, 10 հատ էլ հասել է մեզ։ Դամ գոնե ուզում հավատան, որ ասենք դժվար թե ասենք Մարության այդ կամազը վեկանում ու գիշերը քշում, այնի թակուն ասենք ինք իրա կայֆի է, մար կամ երեխին դբրոց հատ անում այդ կամազով։ Պարոն Դանելյան, իսկ եթե ավելի լուրջ ձեր կարծիքով այս իշխանությունների համար արդյոք լրջանալու ժամանակը չի եկել եւ ինչ որ վաղուց է եկել։
Վաղուց է եկել, այս իշխանությունների վաղուց պետք է լրջանային, վաղուց պետք է ոչ թե նոր նվիրեին այդ կամազները, այլ բոլոր նրանք, ովքեր որ ծառայել են, այսպես ասած, նախորդ իշխանությանը եւ ժողովրդի հարկերի հաշվին հարստացել են, սկսած ասենք այն ուժերից, ովքեր որ նստած են պարլամենտում, նրանք բոլորը պետք է արդեն ասենք բերվեին օրինական դաշտ, որոշ չափ բնականաբար այդ նվերները անեին, հա, որ պետք է անեին։ Դե դրա մասին էլ է խոսվում, որ այդ նվերները արվում են եւ միշտ չի, որ դրանք երևում են։ Ձեզ ծանոթ են այդպիսի խոսքը։ Ծանոթ չեն, բայց հնարավոր է, հնարավոր է, ես ոչինչ չեմ բացառում, որովհետեւ իշխանությունը ճիշտ է, այն իշխանությունից ավելի թափանցիկ է, բայց լրիվ թափանցիկ չի պարզվում։ Հենց ձեզ ձեր վերած օրինակը, որ այն օրենք իմանում ուրեմն թիչում է հետաքնող լրագրողը գնար փորեր իմանար բանեն, ասա իրեն ինչ էր, այ պատում է, չէ՞ ինչ մտես մի բարակամը, պահ ասած եք ընտրեմ։ Այդ եղավ մաթաշուվի դաշնամուր է, էլի ասենք նվիրելա կոմիտասի սաղ աշխարհի մասը, այն դաշնամուր է, ստվե հասկացանք էլի։ Այդ այն ժամանակվանից տենց է եղել։ Ինձ մի դաշնամուր չի։ Պարոն Մարտին միշտել տենց է։ Պարոն Դանելյան, մենք ամռանը երբ որ հարցազրույց էինք անում ձեզ հետ, դուք մտահոգված էիք ամուսարով։ Հիմա այդ գործընթացը կարծես թե չկա, գործընթացը սառեցված է, այսուհանդերձ ոչ մի երաշխիք չկա, որ ամեն ինչ սկսվի նորից։ Դուք ունեք ամեն ինչ սկսվելու է նորից, ես ինձ ներկայացնում եմ այդ մասն էլ խոսում եմ, որ դա այն էլի անկյունակարն է, որ էլի իշխանությունը ստերեոտիպին դժվար է մարսելու կամ չի մարսելու։ Բարձանալու է այդ հարցը։ Էլի մտահոգված եմ իհարկե, չգիտեմ ինչ է լինելու, եւ բնականաբար հարում եմ այն մտքին, որ այդ սարը չպետք է բացվի։ Պարոն Դանելյան, դուք մի քանի անգամ բոլոլան ներկայացումամբ հանդես եկաք Երևանում, եւ ես ուզում եմ ընթերցել ձեր ազդագրի տակ գրած մի այսպիսի գրություն։ Այն տրուսիկը, որ քաշում ես գլխիդ, գոնե լվա փնթի, դրանից դուք կարծես թե ոգեշնչվել եք եւ տակը գրել եք, որ փաստորեն հասկացաք, որ ստացվել է բոլոլա ներկայացումը եւ իզուր չէր այն։ Այո, իզուր չէր, իրական շատ լավ ստացվեց այս անգամ, ես դեռ դատարկ դալի չեմ ունեցել, դատարկ տեղ չեմ ունեցել։ Եվ դա ինձ ոգեշնչում է, որ խաղամ նաեւ Լոս Անջելեսում այդ ներկայացումը փետրվարին դեռ օրերը չասի, բայց coming soon էլի տենց ասեմ, հա։ Այո, ստացվել է, որովհետև շատերի տեղերը մռմռում են, ասենք, չգիտեմ, ինչի մասն են խոսում, տենց գոնե լվար ինչի մասն, ո՞վ է լվացել այն ու այն, նոր է եկել, դու խաբար ես, ասենք։ Հա, դա այդպես, դե միշտ էլ մարդիկ կան, որոնք որ նմանատիպ բաներ կգրեն, ես երբեք դրան ուշադրություն չեմ դարձնում, դեռ ավելի սքրինշոթ եմ անում, դա բերում է ինձ ավելի շատ։ Տեսակ, ասենք խոսեցինք դրա մասին, հիմա կխոսենք, խոսենք գնա, այդ անասունյանը մարդ չի իջի, բայց հիմա քիչ են ավելի շատ։ Դուք էլ եք ձեզ համար մատելության խոսքի զոհ։ Բացարձակ, բացարձակ, եթե տեսնեիք փողոցում ինչքան լավ խոսքեր են ինչեստում իմ ես մի անգամ ամաչում եմ, որովհետև ես արժանին չեմ այդպես համընդհանուր այսպես ջերմության, սիրո չասեմ։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ այդպես բաներ գրում են, նրանք երբեք փողոցում չեն մտերում։ Ես միշտ ասել եմ, տվեք հեռախոսը համար, հանդիպենք, խոսենք, բայց նրանք չկան։ Դա կամ fake-եր են, կամ մարդիկ են, ում դուրը չի գալի իմ այսպես վերաբերմունք հասարակության, պետության, իմ հայացքից չունեն, հա։ Հայաստանում ֆեյքերի տարբեր բանակներ կան, իշխանական, մերձիշխանական, սևական, այսպես ասած, սև սպիտակ, որ ֆեյքերն են։ Ես ինչ իմ անա։ Ինչ, դե նայած, եթե ասենք պիցա եմ ուտում, ասեմ Քոչարյան հերոս ու տակ ֆուրատ գրվում, ուրեմն բարզա ասենք այն կողմից է։ Երբ որ հազում եմ ու ձեռս բռնում եմ Փաշյանի նման, ուրեմն այն ճամբարից է, դա նայած ասենք։ Նորմալ ամենը կանում իր գործը, իր գործը հաճալն է, իմ գործը բանտեղ չդնելը։ Պարոն Դանելյան, Լոս Անջելեսի հասարակությունը այդ Երևանյան բոլորի ներփերակներին, նյուանսներին, ներփություններին, այո, ես հասու կլինի, ուղղակի բաներ կան, որ հասկանում են միայն Հայաստանում ապրող մարդիկ։ Ես մի բան ասեմ, ես միշտ հավացել եմ, ինչ որ հավացել եմ, ես հատուկ որևէ երկրի համար կամ որևէ ես փորձում հատուկ ներկայացում չեմ արել։
Քահասկանան չէ մեղ իրանց վիզա։ Ես չեմ անում հատուկ լոսի համար, որ ասենք իրանք չոման հասկանալ։ Մարդիկ, ովքեր որ ապրում են Facebook-ում, իսկ դա միշտ այն մասան է գալի, ով բնականաբար իմ ամբողջ գովազդային այսպես կոմպանիան, լինելու է համացանցով, նրանք չեն կարող չիմանալ այդ բոլոր նրբերանները և իրանց համար շատ ու շատ հետաքրքիր կլինի բնականաբար։ Իմացել եմ նաև զրույցներից անձնական, ես վերջերս մի 4-5 ամիս առաջ դա։ Կարճ կարող եք ձևակերպել, ինչի մասին է ներկայացնում։ Բոլոլա։ Եկի քաղաքականացված տերմին է նա բոլոլա որպես քաղաքական, որպես շուխուր, հա, կոմպիտանտ։ Պարս հասարակ գազելի վարորդի։ Հա, դե չէ, դա չի, իհարկե։ Տարբեր բաների մասին եմ խոսում, ինչպես միշտ ասենք, այնտեղ կա կին տղամարդ, կա երեխաների մասին, կա երկրի մասին, բնականաբար կան քաղաքական շարժեր, որը դի բոլորը մեզ բոլորիս համար կան, հենց այն ֆիգուրները, որոնցով մենք սպասում ենք տեսնել բեմից եւ արտիստի վերաբերմունքը այդ ամեն ինչին, հուսամ որ ինվեին վերաբերմունքը, ամենադեպս դեպս Երևանում համընկնում է հանդիսատեսի վերաբերմունքի հետ, շատ ջերմենը մտնում է ծիծաղում են, թե ինչպես կնի լոսում, նույն միսուարուն նա նույն դենկանա, չեմ կարծում որ մեր դենեթեն տարբերա, ասեն ի՞նչ ասում ենք, ի՞նչ պետք է ասեմ, ինչ որ միշտ էլ ասել եմ։ Շնորհակալություն պարոն Դանելյան մեր հրավերը ընդունելու համար։ Դեզ էլ մերսի որ դիմացաքից։